Քրեակատորական հիմնարկներում անազատության մեջ պահվող անձանց կենցաղային պայմաններն ապահովելու նպատակով կատարվել են հետևյալ աշխատանքները. 2019 թվականի հունվարի 1-ին սկսվել են Նուբարաշեն քրեակատորական հիմնարկի ներքին կոյուղու ցանցի, արտաքին և ներքին ջրամատակարարման ցանցի, սանհանգույցների, բաղնիքների, խոհանոցի, ներքին և արտաքին էլեկտրահամակարգերի կապիտալ շինարական աշխատանքներ և էլեկտրական ենթակայանի վերանորոգման աշխատանքներ։ Հիշում եք Նուբարաշեն քրեակատորական հիմնարկում վիճակը, ինչը մենք ժառանգել ենք, և գիտեք, որ արտաքին ջրահեռացման համակարգի հարցը լուծված է, հիշում եք կոյուղու հետ կապված խնդիրը, որը ծագեց նաև մեծ ընչեղություն ստացավ Երևանի ավականում, այդ խնդիրը լուծված է հիմա ներքին այդ աշխատանքներն իրականացվում։ Սկսվել են Վարդաշեն քրեակատորական հիմնարկի արտաքին կոյուղու ցանցի և 143 մետր երկարությամբ պարսպի կապիտալ շինարարական աշխատանքները։ Նուբարաշենի կոյուղուն համապատասխան, համանման, նաև Վարդաշենում կա այսպիսի խնդիր և դա լուծման փուլում է։ Հիմա դրա վերանորոգման աշխատանքներ են կատարվում և առաջիկայում նաև բնակիչների համար կլուծվի այս խնդիրը և նաև քրեակատորական հիմնարկի համար։ Դատապարտյալների հիվանդանոցում իրականացվել է ներքին ջրամատակարարման ցանցի ընթացիկ վերանորոգում։ Ազգային ժողովում առաջին ընթերցմամբ ընդունվել է ոլորտի բարեփոխման ուղղված փաթեթ, որի վերջնական ընդունման արդյունքում կունենանք հետևյալ իրավիճակը։ Դատապարտյալներին քրեակատորական հիմնարկներում տեղաբաշխելու գործընթացում հաշվի կառնի նաև այն հանգամանքը, թե տվյալ հիմնարկում պատիժ կրելու դեպքում արդյոք երաշխավորվում է նաև դատապարտյալի մերձավոր ազգականների հետ կապը, այսինքն հնարավորինս բնակավայրին մոտիկ տեղակայված լինելու խնդիրը։ Կառավարված անձանց բացի կարճատև տեսակցությունից տրամադրվեն նաև երկարատև տեսակցություն 2 ամսվա ընթացքում առնվազն 1 անգամ։ Խոսքը կալանավորված անձանց մասին է, հիշեք, ոչ թե դատապարտյալների, այստեղ տարբերություն կա։ Մինչև 3-օր տևողությամբ արտաքին աշխարհի հաղորդակցության իրավունքի երաշխավորման նպատակով ընդ որում կալանավորված անձի խնդրանքով երկարատև տեսակցությունը կարող է փոխարինվել կարճատև տեսակցությամբ։ Հաջորդը, այս իրավունքի իրացման համատեքստում նախագծով վերանալու է օրենսդրական այն կանոնը, ըստ որի կարճատև մեկնում չտրամադրելը կապվում է միայն անձի կատարած ցանցագործության ծանրության աստիճանի հետ։ Այլ խոսքով, անկախ նրանից անձի մոտ առկա է օրինակ վտանգավոր ռեցիդիվ թե ոչ, նրան կարող է տրամադրվել կարճատև մեկնում տարբեր հանգամանքներով պայմանավորված։ Ընտանեկան, սոցիալական անձը կարող է նաև հեղինակել գիրք կամ ցուցահանդես բացել, որին հնարավոր կլինի, որ նա մասնակցի։ Մենք այս խնդիրը լուծում ենք։ Գիտեք, սա վերասոցիալականացման համար, հասարակության այն ինտեգրվելու համար որքան կարևոր է։ Իսկ մենք այդպիսի դատապարտյալներ ունենք, որ նաև ստեղծագործում են և շնորհանդեսներ են լինում, ինչին ցավոք նաև չեն կարողանում մասնակցել, որովհետև այսպիսի արգելք կար։ Մենք դա լուծում ենք, առաջիկայում դա երկրորդ ընթերցման ընդունվելուց հետո հնարավոր կլինի իրականացնել, կամ ընտանիքի անդամներ են հիվանդանում կամ մահանում, որին ևս չեն կարողացել մասնակցել։ Երեխային մանկատանը կամ ազգականի մոտ տեղավորելու նպատակով դատապարտյալին կարճաժամկետ մեկնում տրամադրելու հնարավորությունը չենք պայմանավորելու միայն հաշմանդամ կամ մանկատանը երեխա ունենալու հանգամանքներով։ Գիտեք, ուղիղ աշխատանքային հիմնարկին կից կա այդպիսին։ Այլ նշված նպատակով կարճատև մեկնում տրամադրել այն բոլոր դեպքերում, երբ դատապարտյալի երեխան հայտնվել է կյանքի դժվարին իրավիճակներում։ Սա մարդասիրականը և պիտի ևս նպաստի դատապարտյալի վերասոցիալականացմանը։ Կվերացվի ցմա ազատազրկման դատապարտված անձանց որոշակի ժամկետով ազատազրկման դատապարտված անձանց անձանցից անջատ պահելու օրենսդրական կանոնը, բարձրացնելով ցմա ազատազրկման դատապարտված անձանց վերասոցիալականացման մակարդակը։ Միաժամանակ նախատեսվում է, որ ցմա ազատազրկման դատապարտված անձի խնդրանքով կամ նրա խցակիցների անձնական անվտանգությանը սպառնացող վտանգի դեպքում քրեակատարական հիմնարկի պետի որոշմամբ դատապարտելը կարող է պահվել մենախցում։ Հիմա կա այդ արգելք, որ չի կարող որոշակի ժամկետով, սահմանափակ ժամկետով
ազատազրկվածի հետ պահվել ցմա դատապարտված, ինչը նայություն չի տալիս նրանց տեղավորել ավելի նվազ ռեժիմներում, որովհետև մենք հատուկ այդպես ցմաների համար չունենք այդպիսի պայմաններ, ուստի նրանք ևս հնարավոր կլինի, որ տեղափոխվեն կիսաբաց, բաց ռեժիմի քրեակատորական հիմնարկներ և ընթացքում մշտադիտարկման ենթարկել նրանց վարքագիծը և ուղղվածության աստիճանը, ինչը նաև հնարավորություն կտա հետագայում պայմանական վաղաժամկետ ազատման միջնորդության հիմքում դնել այս փաստերը։ Հստակեցումը ազատազրկման դատապարտված կամ կալանավորված անձի նույնականացման քարտ կամ ժամանակավոր վկայական ստանալու իրավունքը։ Կարճատև մեկնում ստացած անձինք այս իրավունքը կարող են իրացնել ընդհանուր հիմունքներով, սովորական քաղաքացիներին պես, իսկ ազատությունից զրկվելու վայրերում վարչակազմի միջոցով, ինչ է նայություն կտա իրացնել իրենց քաղաքացիական իրավունքները։ Հաջորդ կարևոր բառը փոխումն ուղղված է ձերբակալված կալանավորված անձանց և ազատազրկման դատապարտվածների առողջության պահպանմանը։ Նրանք ևս կօգտվեն նորագույն և թանկարժեք տեխնոլոգիաներով մատուցվող բժշկական օգնության սպասարկման իրավունքից պետության կողմից երաշխավորված անվճար պայմաններով։ 2019 թվականի առաջին եռամսյակի ընթացքում քրեակատորական հիմնարկներից ազատվել է 339 անձ, որից պայմանական վաղաժամկետ 41-ը, հիվանդության պատճառով 2-ը, համաներումով 59, մնացածի ժամկետը լրացել է և նրանք ազատվել է։